Բարի երեկո հարգելի հեռուստատեսողներ, ողջունում ենք ձեզ Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում Օպտիմա Լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 32-րդ տիրաժի խաղարկությանը։ Ինչպես արդեն գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում։ Այսօր ապրիլի 26-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղի ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին իհարկե սիրով ողջունում և ներկայացնում ենք նրանց. Վարդան Գրիգորյան, Տաթևիկ Գրիգորյան, Կարեն Խասիկյան, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստատեսողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգել Օպտիմա Լոտո ընկերության գրասենյակ 57-35-15 հեռախոսի համարով։ Ինչպես միշտ այսօր եւս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող օպերատորը Տաթևիկը, ողջունում ենք նրան։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 32-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես Տիրաժին մասնակցել է 1780 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվում է ընկերության Optima Lotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվ իհարկե Optima SMS վիճակախաղի 32-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 445,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ 30%-ը հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25%-ը քառանիշով շահումներին, 20%-ը եռանիշով շահումներին, իսկ մնացած 25%-ը երկնիշով շահումներին։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ։ Իսկ հիմա ուշադրություն հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 32-րդ տիրաժի խաղարկությունը, ինչպես գիտեք խաղարկությունն անցկացվում է Lototron-ի միջոցով, որի մեջ մենք շատ շուտով կտեղավորենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածու։ Իսկ դրա համար կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ, խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Համոզվեք արդյոք բոլոր թվերը տեղում են։ Եվ տեղավորեք Lototron-ի մեջ։ Շնորհակալություն, ռեժիմի հեռացեք։ Եվ կխնդրենք սեղմել կարմիր կոճակը։ Շնորհակալություն, զբաղեցեք ձեր տեղը։ Դե ինչ, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Եվ այսպես 32-րդ տիրաժի խաղարկության առաջին թիվն է, թիվ 5։ Երկրորդ թիվը, թիվ 3։ Երրորդ թիվը, թիվ 7։ Չորրորդ թիվը, թիվ 0 և վերջին 5-րդ թիվը, թիվ 4։ Այսպիսով, այսօրվա մեզ շահող թվերի կոմբինացիան է 5-3-7-0-4։ Կրկնում եմ 5-3-7-0-4։ Ինչպես գիտեք հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեզ մոտ նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Շահող կոմբինացիաներ մեզ մոտ համարվում են երկնիշ կատեգորիայում 5-3 թվերը, եռանիշ կատեգորիայում 5-3-7 թվերը, քառանիշ կատեգորիայում 5-3-7-0 թվերը և հնգանիշ կատեգորիայում 5-3-7-0-4 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։
Սակայն, մինչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 7005 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Կրկնեմ նաև, որ յուրաքանչյուր խաղարկության շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Այսինքն, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Եվ այսպես տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ և քառանիշ կատեգորիայում մենք շահումներ չունենք, եռանիշ կատեգորիայում ունենք մեկ շահողով շահել է 333,750 դրամ, իսկ հայերկնիշ կատեգորիայում ունենք 18 շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել են 6,200-ական դրամ։ Դե ինչ նորհավորում ենք իհարկե բոլոր հաղթողներին և տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի optimaloto.am կայքում և Dilavoy Express թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 7005 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ նաև, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի գիշերը 00:05-ին։ Տեղեկացնում եմ նաև, որ Optima վիճակախաղի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Դե ինչ, նրանք, ովքեր այսօր չունեցան շահումներ, կարող են մեզ միանալ վաղը, ինչպես գիտեք, մեր խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել։ Ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյանն էր, ցտեսություն մինչ վաղը։